Իրան հարգող պետությունը չի կարա այդ տարածքը համարի դեսպանատում։ Իմ կարծիքը այդ է, եւ ցավոք մենք շատ տեղերում այս խնդիր ունենք։ Բա ասում ենք դիվանագիտությունը, բա ուր է մեր դիվանագիտությունը։ Մեր դիվանագիտությունը մի զբոսայգի մեջ մի հատ իշավոտնուկ դրած վրեն նստած է, մի հատ մեր դրոշն է վերևը կախած, ասում ենք սա մեր դեսպանատունն է։ Եվ իմ անձնական դիրքորոշումն ա եղել, որ մենք բոլոր տեղերում պետք ա ունենանք պատշաճ դեսպանատներ։ Եվ դա չի կարելի եւ անթույլատրելի է, անհասկանալի է, որ մենք Մեծ Բրիտանիայում միջև այսօր այդ վիճակում ենք։ Միտեղ տանիքն ա կաթում, միտեղ չգիտեմ, հատակն ա ծակ, միտեղ բանը պատուհանը բանը չկա, չի կարելի, սա հասկանում եք, սա անթույլատրելի է։ Եվ իմ դիրքորոշումն ա եղել, մենք վաղուց էինք ուզում Լոնդոնում էլ ուրիշ տեղերում էլ շենք ձեռք բերենք, բայց պարզվում ա էդ էլ մի տարբերակ կար, որ վերջնական գործարքը չստացվեց ինչ-ինչ պատճառներով, մյուս տարբերակը էսա, որը այո, մենք Հայաստանի Հանրապետությունը Լոնդոնում 17 միլիոն ֆունտ ստերլինգով առնում ա դեսպանատուն, որը Հայաստանի Հանրապետության սեփականությունն է եւ այդպիսին լինելու է։ Այստեղ ես իհարկե նախնական քննարկումներում, որ խոսել եմ, ես չեմ ուզում թաքցնել նաև դա, ես արտաքին գործերի նախարարության եւ աշխատանքային խումբա գործելի միջայլոց, միայն արտաքին գործերի նախարարությունը չի, որ այս կարգի մեծ գործարքները իրանց հետ հազարու մի ռիսկ ունեն, եւ իմ առաջադրած խնդիրը եղել է հետեւյալը, որ գործարքները պետք է լինեն ազնիվ, թափանցիկ եւ հետո որ պրոբլեմներ չունենանք։ Բայց իմ դիրքորոշումն ա, որ մենք հերթով, իհարկե տեղեր կա, որ պատշաճ է, բայց կներեք, ես թերևս 1-2 բացառությամբ ոչ մի տեղ դեսպանատուն չեմ տեսել Հայաստանի Հանրապետության, որ նայեմ ասեմ, այ Հայաստանի Հանրապետության դեսպանատուն։